Բայց գնում ենք այն եկեղեցին, որտեղ օրինակ իշխանավորներ չկան, առանձին ենք Ինչ կապ ունի, իշխանավորն էլ է հայ, մարդ է, էլ ինչ կապ ունի։ Հիմա Եռաբլուրում էլ է պատարագ մատուցվում։ Ինչու՞ չեք գնացել այնտեղ։ Ես չգիտեմ, որ այդ մասին ինֆորմացիա չունեմ, ճիշտ եք ասում դուք։ Այո, ճիշտ է։ Հաստատ։ Ես մի քանի օր առաջ եմ եղել, որտեվ իմ եղբայրն էլ է զոհված, ամսի 29-ին 5-րդ տարին էր, եղել եմ այնտեղ։ Այսօր էլ եկել ենք ստեղ պատարագի, մեր զոհվածների հիշատակին։ Գիտեք, որ Փաշինյանն էլ է այսօր այս եկեղեցի։ Ինչ ան, գիտեի, չգիտեի, ինչ կապ ունի։ Դե գուցե դրանցով պայմանավորված։ Հա թեկուզ, ես որ իմանայի Փաշինյանը գալիս է, դրա համար էլ կգայի։ Ես Երևանից եմ եկել։ Հենց հատուկ դրա համար։ Որ Փաշինյանը գալի է։ Բա ոնց, բա մեր ժողովուրդը ընտրել է, մեր վարչապետն է, մեր ժողովրդի մեծամասնությունը ընտրել է, ուրեմն մեր ընտրվածն է, եկել է, մենք էլ իր հետևից ենք գալի, ինչ վատ է։ Լավ չի։ Չէ, բայց ես չեմ ասում դուք տես բան եք։ Ձեր ներկայությամբ կարծես թե միանում եք եկեղեցու դեմ այս արշավին, հոգևորականների դեմ արշավին։ Չէ, ես ոչ մի տենց որ եկեղեցու դեմ չկա արշաւ, կա ասենք, չէ, եկեղեցին ու եկեղեցականը դրանք տարբեր բաներ են։ Ճիշտ է, չէ՞։ Չէ՞։ Այո, բայց հոգևորականները Համաձայն եք։ ներկայացնում են եկեղեցին և Այո, գնա Մայրաթոռ դուք ևս մասնակցել եք Մայրաթոռ։ Հա, ինչի՞ չէ, բա ոնց։ Հա, բայց թող ասենք ես համոզված եմ, որ Մայրաթոռում երբ որ Փաշինյանը գնա, արդեն այնտեղ նենց մարդ, նենց եկեղեցական, առաջ հերթին մարդ իհարկե, նենց մարդ պատարագը կմատուցի, որը իրոք արժանի է դրան։ Դուք գիտեք իշխանությունը ինչ է ուզում եկեղեցուց։ Իշխանությունը ուզում է, որ եկեղեցին լինի ժողովրդի հետ, երկրի հետ միաբան։ Վատ բան է ուզում։ Ուզում է հեռացնել կաթողիկոսին։ Դե կաթողիկոսը ինչ կապ ունի եկեղեցու հետ։ Կաթողիկոսը մի հատ մարդ է, որը, ասենք, կարա ունենա իր սխալները, նենց ոնց որ մեզանից ամեն մեկը, չէ՞։ Դե մի եթե այն մարդը սխալ է թույլ տվել, եթե ինքը կարգը խախտել է, դե ուրեմն թող բարի լինի։ Այդ կարգը խախտումը ձեր կյանքի որակի վրա ազդել է։ Ինչ կապ ունի։ Կարա մեր երկրի, մեր ժողովրդի որակի վրա ազդի, գիտեք ոնց, չգիտեք ոնց։ Օրինակ ժամանակին այդ որ այդքան հիմա Շատ ճիշտ եք, շատ ճիշտ եք, շատ ճիշտ եք։ Եկեղեցուն չեն ասում դուք շարժվեք քաղաքացիական օրենսգրքով, չէ, եկեղեցու օրենսգրքով, չէ, ոնց որ դուք եք ասում, չէ։ Ուրեմն այդ մեր հայ եկեղեցին ինչի է ժամանակին ու հատկապես սովորական քահանաների համար չէ, չէ, ասենք կաթողիկոս, սրբազան, ասել են, օրենք են ընդունել, որ այդ մարդիկ պետքա լինեն, ասենք պետքա չամուսնանան։ Դա իրենց կանոնակարգն է, օրենք։ Հասկացա, բայց ինչի է տենց, ինչի են այդ օրենքը ընդունել, ինչի։ Կանոնակարգը, ինչի են ընդունել այդ կանոնակարգը։ Մի բանի համար, այ ապրեք, կուսակրոնության այդ կանոնակարգը ընդունվել է այն բանի համար, որ մեր Հայաստանի բանը, կաթողիկոսը, որին պատկանում է եկեղեցու ամբողջ սեփականությունը, ճիշտ է, որ ինքը չունենա ժառանգ, որ այդ իր այս եկեղեցու, մեր ժողովրդի, ոչ թե եկեղեցու, մեր դարերով կուտակված եկեղեցու հարստությունները հանկարծ ինչ որ մեկը չկուտակի իր երեխային, նա պետքա չունենա այդ երեխան։ Իսկ եթե ոնց է, հաստատված է, չէ, մի րոպե, չէ, բա հաստատված է, ասեմ ձեզ, հաստատված է այնքանով, որ բոլորը գիտեն ու ինքն էլ չի մերժում։ Եթե ես ձեզ ինձ թույլ տամ մի հատ ինչ որ մի բանում մեղադրեմ, չէ, կամ մի հատ ձեր դեմ փաստարկ ներկայացնեմ, դուք պիտի բարի լինեք, ինձ կամ դատի տաք, ճիշտ է, կամ պահանջեք, ասեք, պատիվ եմ պահանջում, սուտ ես խոսում։ Կամ երեխա ունենալ այսպես, ենթադրենք։ Ձեր շատ մեծ, դա կարգի, դա խոսքը այդ մարդը խախտել է։ Խոսքը խախտել է, չպետք է խախտել։ Իշխանությունը կապ չունի, ընդդիմախոսները ասում են, որ այս իշխանությունը, որը Արցախ է հանձնել, 5000 երեխայի հողն է դրել, բարոյական իրավունք չունի այդ հարցերը բարձրաձայնել։ Չէ, այդ Արցախը հանձնել այդ 5000 երեխային, դա հələ, այսինքն մենք բոլորս գիտենք դա ով է հանձնել։ Արցախը հանձնել է Արցախի նախագահան, ով որ գնաց Եվլախում ստորագրեց, հանձնեց։ Ճիշտ է։ Հո դուք չեք ստորագրել։ Այնտեղ տեսել եք մի հատ, ասենք, իշխանավոր, իշխանավոր չի եղել։ Ժամանակին իշխանությունը որ ուզում էր, ասում էր, եկեք այդ Փաշինյանն է Արցախը ճանաչել, Լեռնային Ղարաբաղի, Ադրբեջանի կազմում։ Բայց Նիկոլ Փաշինյանը ճանաչեր, չճանաչեր, ի՞նչ կապ ունի, ամբողջ երկրագունդն է ճանաչել, որ Ադրբեջանի կազմում է եղել։ Նիկոլ Փաշինյանը կարող է ոնց որ փաստն է, ասենք կարդաս միտեղ, որ գրած է, որ սա էսինչի կազմում է, էսինչը էսինչի կազմում է։ Չէ, ամբողջ աշխարհում ճանաչված չէր Արցախը, այդպես լիներ, այնտեղ հայեր չէին ապրի, Արցախ հայեր են։ Ո՞վ ասում, ինչ որ այնքան տեղ կա ճանաչված չի, բայց հայ ապրում, դա ինչ կապ ունի ճանաչված, չճանաչված լինելու։ Ուզում ասեմ, վերադառնանք այդ ընդդիմախոսների խոսքերին, որ ասում են բարոյական իրավունք չունի այս իշխանությունը։ Դե ընդդիմախոսը մի հատ լավ խոսք կա, եկեղեցու կողասման մի դատիր, որ չդատվես։ Ընդդիմադիր այդ ուր են ընդդիմադիրներն էլ թոգային։ Բա թոգային։ Ո՞վ է եռաբլում, չեմ հավատում։ Չեմ հավատում։ Այնտեղից իմ գործընկերներից, այն օրը մենք այնտեղ են ասում են ոչ մի պաշտոնյա ԿՊԱ-ական չկա Եռաբլուրում։ Այ երբ որ ժամանակին Եռաբլուրի հետ կապված, այսենց Փաշինյանը քայլ երթ արեց։ Հիշում եք այդ օրը։ Այո։ Ես էլ եմ մասնակցել, որտեվ, բայց ես էլի համ գնում էի եղբորս մոտ, համ գնում էի վարչապետի հետևից։ Դուք պիտի այդ օրը տեսնեիք, թե ինչքան մարդ կար։ Այդ է որոշում։ Ժողովրդի հավատն է որոշում։ Իմ ու ձեր ասելը կապ չունի։ Ձեր եղբոր զոհվելու համար ինչ-որ մեկին մեղադրում եք դուք։ Ես մեղադրում եմ, ասենք, ճակատագրին, որ տես բան եղա, որ պատերազմ եղա, որ պատերազմ չպետք է լիներ։ Չպետք է լիներ ու պատերազմ կարար չլիներ, եթե ժամանակին այն, որ ասենք այն 90-ական թվերից հետո, երբ որ Աստծո հաջողությունով մեր այդքան տարածքներ էին գրավել, պիտի բարի լինեին, իմանային, որ մեկը այդ հողերը մերը չի լինելու, չի մնալու, ամբողջ աշխարհը չի ճանաչելու։ Ու դա խելոք որ լինեին, պետք է ժամանակին հետ տային ու ճանաչեին այն ժամանակվա լավագույն պայմանները։ Էլի Ադրբեջանի կազմում կմնար Արցախը, բայց կունենար ինքնավարություն, կունենար իր զորքը, իր օրենքը, իր ամեն ինչը։ Իշխանությունը, բայց 5000 երեխայի արյան։ Չէ, դա այդ դա կապ չունի։ Չէ, դա այս իշխանությունը կապ չունի, այս իշխանությունը գիտեք ինչի հետ կապ ունի։ Այս իշխանությունը կապ ունի նրա հետ, որ այն 90-ական թվերին էլ այդքան զոհ տվեցինք ու վիրավորներ, որ մեկին օգնեցին։ Ում են օգնել, կարա՞ք ասեք։ Ոչ մեկին չեն օգնել։ Իսկ հիմա ամեն զոհվածի ընտանիքին, ամեն զոհվածի ընտանիքին մոտ 120,000 դոլար պետությունը փող է տալի։ Գիտեք այդ մասին։ Դե այդ մասին չեք, գիտեմ որ չարժի, մի միլիարդն էլ չարժի։ Ես դա չեմ ասում։ Ես դա ասում եմ հարաբերականորեն պետության կողմից արված աջակցությունը, դրա մասին եմ ես ասում ընդամենը, որ օգնեց։ Այն ժամանակ էլ, չէ, ասենք մարդ զոհեր տվինք, վիրավոր, բայց ով օգնեց, ոչ մեկին չօգնեց։ Չէ, ես ուրիշ բանից եմ խոսում։ Ես ասում եմ օգնությունից, որ զոհվածների, նոր դուք Եռաբլուրից եք խոսում, ասում եք Եռաբլուրը, զոհվածները, հիշատակը խոսքով չի, հիշատակը, այն ասում է, ռուսը լավ խոսք ունի, ասում է, не учите жить, помогите материально։ Դե որ գնացին, օգնեցին ու հիմա էլ օգնում են բոլորի ընտանիքներին, հիվանդներին, այդ վիրավորներին բուժում են, ամեն ինչ անում են, որ մարդը հարց է տալի։ Ըստ ձեզ, այսօր տեսնում ենք սակավաթիվ են, հա, քաղաքացիները, որոնք Հեչ սակավաթիվ չեն, հեչ։ Նույն ես Օհանավանքում երկու անգամ եղել եմ, այսօր էլ նույնքան մարդ կա, հələ կարող է մի քիչ էլ ավել։ Դուք ինձնից բոյով եք, դուք ավելի լավ կտեսնեք, որ մարդ շատ կա։ Այսքանն է Նիկոլ Փաշինյանի աջակիցների թիվը։ Չէ, այսքանը ո՞նց կլինի աջակից։ Այսքան չի աջակից, աջակիցները շատ-շատ են, դուք էլ եք աջակից։ Հա։ Ինչի, որտեվ եթե դուք սիրում եք ձեր երեխաներին, ձեր ընտանիքը, ձեր հայրենիքը, այս պահին պիտի բոլորս լինենք աջակից։ Դե հա։